Եվրոպայի միջև 17 տարեկան ֆուտբոլի առաջնության նախաշեմին Երևանի Մետրոպոլիտոնում գործադրվեց ֆուտբոլային գնացքը։ Հատուկ շարժակազմի գործարկումը հնարավոր դարձավ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի աջակցության շնորհիվ։ Երևանի Մետրոպոլիտենի տնօրեն Փայլագի Այլոյանի խոսքով նման համագործակցությունը կարող է դառնալ օրինակելի եւ նպաստել Երևանյան մետրոյի հետագա զարգացմանը։ Հայկական ֆուտբոլի համար դա շատ կարեւոր է եւ այդ նախաձեռնությունը պատահական չէ, որ իրականաց առաջարկություն եղավ ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից եւ մեր աջակցությամբ համատեղ ուժերով մեր դիզայներների աշխատանքի արդյունքում ունեցանք այն, ինչ որ հիմա մենք միասին կտեսնենք եւ կարծում եմ, որ սա կարող է տպավորիչ լինել մեր ազգապնակության համար։ Ֆուտբոլի ֆեդերացիայի առաջին փոխնախագահ Արմեն Մելիքբեկյանն իր հերթին կարևորեց Երևանում անցկացվելիք չեմպիոնատի երկու բաղադրիչները։ Հնարավորինս շատ մարդկանց հրավիրել այս ներգրավել այս մրցաշարի կազմակերպմանը եւ անցկացմանը, ոչ միայն Երևանի ցանկային մարզերից, եւ այս միջոցառումը հաջորդի միջոցառումները դրա մի մասն ելնելու եւս մեկ անգամ շնորհակալություն բոլորին կարողանալու։ Սիրելի ուղևորներ, ողջունում ենք ձեզ մինչև 19 տարեկանների Եվրո 2019-ի մեր գնացքում։ Այժմ գնացքը սկսում է իր գրոհը դեպի Մարշալ Բաղրամյան Կահարան։ Ֆուտբոլի ֆեդերացիայի գնացքել ունեցանք։ Էլեմ ասում, եթե նպաստենք գոնե մի քիչ ֆուտբոլի զարգացմանը այս գնացքով, ես շատ ուրախ կլինեմ։ Հիշեցնենք, որ հուլիսի 14-ից 27-ը Հայաստանն առաջին անգամ կընդունի Եվրոպայի միջև 19 տարեկան ֆուտբոլի առաջնությունը։